Հայաստանի Հանրապետության մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, տիկնայք եւ պարոնայք, ողջունում եմ բոլորիս եւ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ֆորումի կազմակերպիչներին մեր տնտեսության երկու կարևոր ճյուղերի՝ հանքարդյունաբերության եւ էներգետիկային առնչվող այս միջոցառումը կազմակերպելու համար։ Հայաստանի հանքարդյունաբերության ոլորտը երկրի տնտեսության առանցքային մասնաբաժին ունեցող ոլորտներից մեկն է, եւ միջոցառումը մեզ համար լավ հնարավորություն է քննարկելու ոլորտի մարտահրավերները, զարգացման հեռանկարներն ու հնարավորությունները, գտնելու նորարար եւ արդյունավետ լուծումներ ոլորտի շարունակական զարգացումը ապահովելու համար։ Այսօր օգտակար հանածոների համաշխարհային պահանջարկի աճով պայմանավորված մենք ստանում ենք ինչպես աննախադեպ հնարավորություններ, այնպես էլ առկա են զգալի մարտահրավերներ։ 2023 թվականին հաստատված հանքարդյունաբերության ոլորտի զարգացման ռազմավարությունը միտված է օժանդակելու ոլորտի կարգավորմանն ու առաջընթացին։ Այն ուղղված է տնտեսության երկարաժամկետ զարգացմանը, բնական ռեսուրսների արդյունավետ օգտագործմանն ու կառավարմանը։ Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ամփոփելով խոսքս, թույլ տվեք միջազգային ֆորումի կազմակերպիչներին եւ բոլոր մասնակիցներին մաղթել արդյունավետ աշխատանք։ Լիահույս եմ, որ միասին կարող ենք ճանապարհ հարթել նորարարական, կայուն եւ արդար հանքարդյունաբերության համար։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։